Լսեք ինչ։ Հարգելի հյուրեր, Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի, Հայ հեղափոխական դաշնակցության և Վերածնվող Հայաստան կուսակցության քաղաքական համագործակցության մեկնարկին նվիրված միջոցառումը հայտարարվում է բացված։ Տիկնայք և պարոնայք, խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Շնորհակալություն, առաջերտին տիկնայք և պարոնայք, հարգելի հայրենակիցներ, թիմի անդամներ, առաջերտին պետք է շնորհավորենք մեր ժողովրդին եռատոնի կապակցությամբ ճիշտը տոնելու մոռանալ այն մարդկանց, որոնք այդ տոները նվիրել են մեր ժողովրդին։ Այսօր մենք ներկայացնում ենք դաշինքի ձևավորում և իմ ելույթը կկառուցեմ ավելի շատ հարցեր և պատասխաններ տարբերակով պարզաբանելու համար, թե ինչու է ձևավորում հենց այս դաշինքը, հենց այս ֆորմատով։ Երկիրը կանգնած է ծայրահեղ մարտահրավերների առջև և այդ մարտահրավերները հիմնականում կապված են անվտանգության սպառնալիքների հետ։ Երկիրը ունի կառավարման ճգնաժամ և տնտեսական ճգնաժամ։ Երկրում ակնհայտ է նաև ինքնության ճգնաժամ։ Եվ պետք են ուժեր, պետք են մարդիկ, որոնք բավարար չափի փորձ ունեն այսպիսի մարտահրավերներ հաղթահարելու համար։ Ինչու ես ունեմ մեծ կառավարման փորձ ճգնաժամային իրավիճակներում, ունեմ կուտակած փորձ և գիտելիքներ անվտանգության, պաշտպանության համակարգում
ունեմ փորձ տնտեսական ճգնաժամ հաղթահարելու հարցում։ Եվ ինչպես տեսնում եք, ներկա վտանգները եւ կուտակած փորձն ու գիտելիքները գրեթե համընկնում են։ Ինչու դաշնակցություն։ Որովհետև սա այն կուսակցությունն է, որ աշխարհով մեկ պայքարել է եւ պայքարում է հայերի ինքնությունը պահպանելու համար։ Սա այն կուսակցությունն է նաեւ, որի հետ ունեմ երկարատև համագործակցության փորձ։ Դաշնակցությունը եղել է կառավարության անդամ իմ նախագահության տարիների ժամանակ, նույնիսկ երբ կոալիցիա դեռ ձևավորված չէր։ Փորձը արդյունավետ է, արդյունքները կան եւ բոլորդ այդ արդյունքների ականատեսն եք եղել։ Ինչու վերածնվող Հայաստան կուսակցությունը, որը ծնվել է Սյունիքում եւ հիմա տարածվում է Հայաստանով մեկ։ Որովհետև Սյունիքը այսօր ներկա սպառնալիքների էպիկենտրոնն է Հայաստանի համար։ Սյունիքից է կախված մենք մնալու ենք որպես գործոն այս տարածաշրջանում, թե դառնալու ենք կցորդ այս տարածաշրջանում։ Այստեղ վտանգները լուրջ են եւ կարծում եմ Սյունիքը այսօր մեր այս պահի պայքարի սիմվոլն է հանդիսանում։ Հիմա ինչու պետք է այս իշխանությունը հեռանա։ Այս իշխանությունը հանդիսանում է մեր պարտության խորհրդանիշը, մեր պարտության դեմքը, մեր պարտության ձայնը։ Եվ այսպիսի դեմքով, այսպիսի ձայնով մենք չենք կարող նայել դեպի ապագան, մենք չենք կարող կառուցել այդ ապագան։ Հնարավոր չի առաջ գնալ նման կնիկ ժողովրդի ճակատին ունենալով, ուղղակի դա անհնար է։ Այս իշխանությունը մեղավոր է 5000 զոհերի համար, 11000 վիրավորների համար եւ 35000 անօթևան մնացած մեր հայրենակիցների համար։ Այս իշխանությունը բերում է մահ, այս իշխանությունը բերում է տառապանք եւ ավերում է այն, ինչին դիպչում է։ Հաջորդը դավաճանության եւ Արցախի վաճառքի հիմնավոր կասկածը մեր ժողովրդի մոտ մնալու է այնքան ժամանակ, ինչքան մնա իշխանության մնան այս մարդիկ։ Եվ միայն իշխանափոխությունից հետո հնարավոր է լինելու պատասխանել մի շարք չափազանց կարևոր հարցերի։ Հաջորդը այս իշխանությունը հետևողականորեն քանդում է երկրի տնտեսությունը։ Խոստացել են թռիչքաձև աճ, ապահովել են թռիչքաձև անկում։ Այս իշխանության օրոք աճել է աղքատությունը, այս իշխանության օրոք աճել է արտաքին պարտքը, ավելի քան 2 միլիարդ դոլարով, ներդրումները գրեթե զորոյացել են։ Ըստ էության, այս իշխանության օրոք, այս 3 տարում աճել է միայն աղքատությունը եւ գերեզմանների քանակը։ Սա է կարելի գրանցել,
որպես արդյունք այս իշխանության կառավարման 3 տարիների համար։ Իրենք չեն կատարել ոչ մի նախընտրական խոստում, նույնիսկ նրանք, որոնք հեշտությամբ կարելի էր կատարել։ Ինչ ենք մենք մտադիր անել գալով իշխանության։ Առաջի հերթին պետք է գնահատվի երկրի հասցրած վնասի ծավալը բոլոր ոլորտներով՝ տնտեսություն, իրավական համակարգ, կրթություն, գիտություն եւ այլ, բոլոր ոլորտներում։ Դա անհրաժեշտ է հետագա քայլերը պլանավորելու համար։ Անմիջապես պետք է անցնենք հակաչքնաժամային քայլերի, կանգնեցնելու անվտանգության եւ պետական կառավարման հետագա դեգրադացիան։ Պետք է կանգնեցնենք տնտեսական անկումը։ Պետք է վերականգնենք երկրի վարկը եւ կանխատեսելիությունը։ Մենք վաղուց կորցրել ենք վստահելի ընկերոջ համբավը, վստահելի գործընկերոջ համբավը, նաեւ միջազգային ասպարեզում։ Սկզբունքորեն կարևոր է, որ ժողովուրդը անմիջապես զգա փոփոխությունները երկրում եւ ժողովուրդը դա զգալու է։ Դատարկ խոստումներ չենք տալու։ Մեր հաջողության գրավականը լինելու է արհեստավարժությունը, փորձը, ջանասիրությունը, կարգապահությունը եւ սերը երկրի նկատմամբ։ Մենք առաջարկելու ենք աշխատող երկրի կոնցեպտը։ Նորից երկիրը վերածելու ենք շին հրապարակի։ Առաջնային խնդիր է դառնալու տասնյակ հազարավոր նոր աշխատատեղերի ստեղծումը ամեն տարի։ Մեկ անգամ դա արվել է, վստահ եմ, որ ի վիճակի ենք այդ ամենը կրկնել։ Վերանալու են բիզնեսի նկատմամբ արհամարանքը, այդ տհաճ ասֆալտին փռելու տեսարանները, ամեն ինչ արվելու է փոքր եւ միջին բիզնեսի զարգացման համար։ Մենք ունենալու ենք նոր գիտահեն տնտեսություն, մենք ունենալու ենք զարգացած գյուղատնտեսություն։ Գերխնդիր է դառնալու բոլոր քաղաքացիների կյանքի որակի շեշտակի բարձրացումը։ Հաջորդը, պետական ապարատի մաքրության եւ արդյունավետության համար պայքարը դառնալու է կոռուպցիայի դեմ պայքարի լավագույն գործիքը։ Ոչ թե այն լոզունգները, որոնք այսօր են հնչեցնում, այլ կոնկրետ աշխատանք։ Սուտը բացառվելու է պետական համակարգում։ Մենք դառել ենք ստի աշխարհ եւ պետք է սկսենք ամեն ինչ այդ սուտ վերացնելուց։ Այսպիսինն են մեր առաջնահերթությունների ոչ ամբողջական ցանկը եւ խոստանում ենք միայն այն, ինչ ի վիճակի ենք անել։ Ես միշտ հավատացել եմ մեր ժողովրդի աշխատասիրությանը եւ ձեռներերությանը։ Մենք կառուցելու ենք երկիր, որով յուրաքանչյուր հայ կկարողանա հպարտանալ։ Մենք հասկանում ենք, որ ոչ ոք մեզ փոխարեն չի ապահովելու մեր անվտանգությունը, ոչ ոք մեզ փոխարեն չի ապահովելու մեր տնտեսական զարգացումը եւ երկրի բարգավաճումը։ Այո, մենք ունենք բարեկամներ, մենք ունենք դաշնակիցներ, բայց ոչ մեկը մեր տեղ չի անելու այն գործը, որը պետք է անենք մենք։ Մեզ օգնելու են, մեր հետ են լինելու, մեզ ձեռ են մեկնելու, բայց կրկնում եմ, մեր ճակատագիրը մեր ձեռքում պետք է լինի եւ մենք ենք կառուցելու այն ամենը, ինչի մասին ես նշեցի այս ելույթում։
Մենք բերելու ենք, սիրելի ժողովուրդ, մենք բերելու ենք արժանապատիվ խաղաղություն եւ բարգավաճում։ Վստահ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսքը տրվում է Հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր մեր ժողովրդի հաղթանակի օրն է, Շուշիի ազատագրման օրը, սակայն այդքան թանկ գնով ձեռք բերված հաղթանակը խլված է մեզանից։ Հազարավոր նվիրյալների կյանքի գնով ազատագրված հայրենիքը կրկին հայտնվել է գերության մեջ։ Խոսված է մեր արժանապատվությունը։ Մեզ փորձում են կոտրել ու ոչնչացնել։ Այսօր հայ ժողովրդի պատմության ամենաճակատագրական պահերից մեկն է։ Համակողմանի ճգնաժամի մեջ ենք, ռազմաքաղաքական, բարոյահոգեբանական, սոցիալ-տնտեսական։ Մենք շարունակում ենք մեր պայքարը ընդդեմ ստի, ամբոխավարության, անարդարության ու ապաշնորհության։ 3 տարի շարունակ սրանց կողմից ներազգային ատելության սերմանումը, բաժանարար գծերի անցկացումը բերեցին հազարավոր զոհեր, կորուստներ և պարտություն։ Ուստի մենք վերհաստատում ենք ուղիղ 6 ամիս առաջ սկսված մեր պայքարի հաղթական ավարտի անհրաժեշտությունը։ Պարտության մարմնացում, հողին ու հային դավաճանած չարիքի իշխանությունը պետք է հեռացվի։ Մենք դա անելու ենք միասին հանուն Հայաստանի։ Սիրելի հայրենակիցներ, առաջկա ընտրությունները սովորական չեն։ Սա մեր կյանքի ամենապատասխանատու ու ճակատագրական ընտրությունն է։ Սա ընտրություն է ազգայինի և ազգադավի, արժանապատվության ու ստրկամտության, պատասխանատվության և ամբոխավարության, աշխատանքի և ձեռակերության, անկեղծության և ստախոսության, անվտանգ ապրելու, զարգանալու և անհեռանկար ապագայի միջև։ Ի վերջո, սա պետություն ունենալ չունենալու ընտրություն է։ Այս գիտակցությունը, որ հայ հեղափոխական դաշնակցությանը բերեց ուժերը համախմբելու միասնական ճակատով հանդես գալու որոշմանը։ Հայ հեղափոխական դաշնակցությունը առաջիկա ընտրություններին մասնակցելու է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի վերածնվող Հայաստան կուսակցության հետ համատեղ դաշինքով։ Մենք մեր ժողովրդին ներկայանում ենք հաղթանակներ կերտած, ճգնաժամեր հաղթահարած, պետության կառուցման գործում հաջողած, փորձով ու գիտելիքով, արժանապատվությամբ ու վճռականությամբ, հավատով ու գաղափարականությամբ օժտված հավաքականությամբ։ Մենք հրաշքներ չենք խոստանում, բայց երաշխավորում ենք քրտնաջան աշխատանքով արագորեն երկիրը դուրս բերել այս վիճակից և կառուցել ուժեղ Հայաստան։ Մենք դա մի անգամ արդեն արել ենք Ռոբերտ Քոչարյանի հետ։ Պատրաստ ենք անել նաև հիմա, հանուն Հայաստանի, հանուն հայության, հանուն ներկայի և ապագայի։ Մենք չենք հաշտվելու պարտության հետ, մենք ոտքի ենք կանգնելու, վերականգնելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, բոլոր հայերի ազգային արժանապատվությունը։ Մենք գալիս ենք հաստատելու արժանապատիվ խաղաղություն և ներազգային համերաշխություն։ Մենք գալիս ենք ապահովելու տնտեսական զարգացում և սոցիալական արդարություն։ Մենք գալիս ենք իրականացնելու մարդու առողջապահական, կրթական, հոգևոր, մշակութային կարիքների բավարարման ուղղված արդյունավետ կառավարում։ Մենք գալիս ենք ապահովելու արդարություն ու օրենքի առաջ բոլորի հավասարություն։ Մենք գալիս ենք համախմբելու Հայաստանի, Արցախի ողջ հայաժողովրդի ներուժը։ Մենք գալիս ենք կերտելու ապրելու Հայաստան։ Մենք գալիս ենք միավորելու բոլորին,
աշխատավորին, գյուղացուն, մտավորականին, բժիշկին, ուսուցչին, երիտասարդին, տարեցին եւ միասին հաղթանակ կերտելու։ Դեպի ուժեղ եւ անվտանգ, բարեկեցիկ եւ արժանապատիվ, հզոր եւ ազգային Հայաստան։ Հայաստան դաշինքը շուտով դա իրականություն կդարձնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խոսքը փոխանցվում է Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վայա Հակոբյանին։ Հարգելի հյուրեր, ներկաներ, ուզում եմ բոլորի շնորհավորել մեր հաղթանակների օրվա մայիսինի առթիվ, տոն, որը ցավոք այս տարի նշում ենք լիովին այլ իրավիճակում, բայց անկախ բոլոր հանգամանքներից մենք հիշում ու արժանավորում ենք մեր հայրենական հաղթանակները հավատով ու վճռականությամբ, որ դրանք կրկնվելու են ամենամոտ ապագայում։ Մենք ապրում ենք հայ ժողովրդի համար շատ բարդ ժամանակներում։ Արցախյան վերջին պատերազմը չափազանց ծանր հետևանքներ է ունեցել հայկական երկու պետությունների, առաջին հերթին Արցախի, բայց հավասարապես նաև Հայաստանի համար։ Այն աղետը բերած իշխանությունը պատերազմի հասցրած վնասներին համարժեք սպառնալիք են այսօր։ Ավելին, այս իշխանությունները այսօր վերարտադրվելու հայտ են ներկայացնում։ Այսինքն մենք ապրում ենք ոչ միայն արդեն իսկ տեղի ունեցած, այլ նոր աղետների նորաշեմին։ Արցախին արդեն իսկ հասցրած վնասների զուգահեռ այս իշխանությունը իրական սպառնալիք են ստեղծել Հայաստանի ողնաշարը համարվող Սյունիքի համար։ Իսկ Սյունիքը Հայաստանի այն մեկնակետն է, որով սկսում, բայց չի ավարտվում Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Բոլորս հասկանում ենք, որ Հայաստանը այսօր գնում է ոչ միայն սխալ, այլ կործարման տանող ճանապարհով։ Հենց այս գիտակցումը մեզ ստիպեց հանդես գալ կուսակցության ստեղծելու նախաձեռնությամբ։ Անհատապես կայացած լինելով ամենատարբեր ասպարեզներում, մենք միևնույն ժամանակ արձանագրեցինք, որ առանձին չենք կարող ազդել երկրի զարգացման ընթացքի վրա, եւ մեզ անհրաժեշտ է միավորում։ Այդ համոզմամբ մենք հիմնեցինք Վերածնվող Հայաստան կուսակցությունը, նպատակ ունենալով մեր ներդրումը ունենալ Հայաստանի իրական վերածննդի եւ հզորացման կարևոր գործում։ Մեր կուսակցության ստեղծման պատմությունը խորհրդական է։ Վերածնվող Հայաստան կուսակցությունի կորիզը Սյունիքի համայնքի ղեկավարներն են։ Մարդիկ, ովքեր մինչև պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո արել են եւ անում են ամեն ինչ Սյունիքի եւ Արցախի անվտանգության համար։ Մենք Սյունյաց կուսակցություն ենք մեր ակունքներով, սակայն մեր գաղափարներով եւ ծրագրերով մենք համապետական քաղաքական ուժ ենք եւ մենք հրապարակ ենք գալիս ոչ միայն Սյունիքի, այլ ողջ Հայաստանի վերածննդի եւ հզորացման նպատակով։ Հարգելի հայրենակիցներ, մենք հասկանում ենք, որ Հայաստանը պատած աղետի ծավալներն ու խորությունը այնպիսին են, որ որևէ ուժ ունակ չէ միայնակ դուրս բերելու երկիրը այս իրավիճակից։ Մենք գիտակցում ենք, որ դրա համար անհրաժեշտ է իրական սիներգիա, այսինքն քաղաքական առողջ ուժերի միավորում, իշա հայոց աշխարհի։ Այդ պատճառով մենք որոշեցինք հանդես գալ դաշինքով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ հետ։ Դաշինքի ձևաչափով հնարավոր արտահերթ ընտրություններին մասնակցելու որոշումը մենք կայացրել ենք տևական քննարկումների եւ վերլուծությունների արդյունքում։ Մենք հավատում ենք մեր դաշինքի հավաքական մտքին, կամքին եւ վճռականությանը։ Հավատարիմ ենք մեզ միավորող գաղափարներին եւ դրանց իրագործմանը։ Մենք հավատում ենք ուժեղ եւ վերածնվող Հայաստանին։ Սիրելի հայրենակիցներ, մեզ միավորում է մեր երկիրը հզոր, ժամանակակից եւ բարեկեցիկ դարձնելու տեսլականը։ Գործող իշխանությունը խոչընդոտ է այդ տեսլականը իրացման ճանապարհին եւ մենք այդ խոչընդոտը վերացնելու ենք։ Այս խնդիրը լուծելուց հետո մեզ սպասում է լայնածավալ աշխատանք երկիր այս անդունդից դուրս բերելու, զարգացման ռելսերի վրա դնելու եւ մարդկանց կյանքը բարելավելու համար։ Մենք վստահ ենք ու վճռական, քանի որ ունենք երկրի զարգացման իրական գաղափարներ, դրանց վրա հիմնված ծրագրեր եւ ամենակարևորը դրանք իրականացնելու ունակ եւ պրոֆեսիոնալ թիմ։ Սիրելի ժողովուրդ, այսօր մեր պատմական հաղթանակների օրն է։ Արժանին մատուցելով այդ հաղթանակները կերտած հայրենիներին, մենք գալիս ենք բերելու նոր հաղթանակներ, որոնք կապահովեն Հայաստանի ու Արցախի վերածնունդը։ Շնորհակալություն։
Շնորհակալություն։ Այժմ խոսափողի մոտ է հրավիրվում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը Հայաստան դաշինքի հռչակագիրը ներկայացնելու համար։ Խնդրեմ։ Հայաստան քաղաքական դաշինք, համագործակցության հռչակագիր։ Մեր մասին Հայաստան դաշինքը քաղաքական կուսակցությունների, կազմակերպությունների եւ անհատ գործիչների միավորում է։ Այն ձևավորվել է հանուն Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի հարատև անվտանգության, զարգացման եւ բարեկեցության։ Դաշինքի ձևավորումը թելադրված է 2020 թվականի 44-օրյա պատերազմի աղետալի հետևանքները, մեր պետականությանը նետված նոր սպառնալիքները հաղթահարելու անհրաժեշտությամբ։ Դաշինքն առաջնորդվում է գիտակցությամբ, որ միայն համատեղ ջանքերով եւ միասնական լինելով է հնարավոր լուծել երկրի առջև ծառացած լրջագույն խնդիրները։ Մենք պատրաստ ենք ստանձնել ամբողջ պատասխանատվությունը պետության ճակատագրի հանդեպ, կանխել պետականության փլուզումը, ձևավորել նոր որակի իշխանություն, կերտել Հայաստանի ապագան։ Մենք համոզված ենք, որ խորհրդարանական մեծամասնության միջոցով կձևավորենք այնպիսի գործադիր իշխանություն, որը վեր կանգնելով նեղ քաղաքական նպատակներից կծառայի ազգային պետական շահերին, կիրականացնի դրանց պաշտպանության ուղղված արտաքին քաղաքականություն, գերաշխավորի հուսալի անվտանգություն, կկասեցնի սոցիալ-տնտեսական անկումը, կապահովի զարգացման բարձր տեմպեր, կկանխի զանգվածային արտագաղթի նոր ալիքը, անհրաժեշտ հիմքեր ստեղծելով արժանապատիվ եւ երկարաժամկետ խաղաղության համար։ Անցյալի մասին։ Մենք կարևորում ենք երկրի զարգացման վերջին 30 տարիների պատմության հակասական փուլերի բաց եւ անկեղծ արձանագրումը։ Հաստատակամ ենք բաց թողումներից խոսելու, անցյալից դասեր քաղելու, ապագայի նոր էջ բացելու հարցերում։ Ամենաբարդ ժամանակներում մեզ հաջողվել է պահպանել անկախ Հայաստանը, որպես աշխարհի բոլոր հայերի ազգային պետություն, արձանագրել միասնական նպատակներ եւ հաջողություններ, քայլել աշխարհին համընթաց, տարածաշրջանում դառնալ գործուն դերակատար, աշխարհակաղակական բարդ իրավիճակներում հավասարակշռություն պահպանել։ Բոլոր իշխանությունների օրոք եղել են հաջողություններ եւ բացթողումներ, ձեռքբերումներ եւ սխալներ, այնուամենայնիվ մեր պետությունը շարունակել է իր ընթացքը, լինելով Հայաստան-Արցախ սփյուռք կեռամիասնության ամուր խարիսխ։ 2018 թվականին երկրի ընթացքը խաթարվեց։ Արմատական փոփոխությունների արդար երկիր կառուցելու խոստմամբ իշխանության եկած քաղաքական ուժը դրսևորելով հանցավոր անպատասխանատվություն եւ պետական կառավարման համակարգը կազմալուծելու, օտարածին օրակարգեր սպասարկելու, հասարակական քաղաքական մթնոլորտը թունավորելու իր հետևողական քայլերով ոչ միայն չկատարեց հանրությանը տված խոստումները, այլև երկիրը ներքաշեց պատերազմի մեջ, զոհելով հազարավոր երիտասարդների, կորցնելով Արցախի հանրապետության մեծ մասը, թուլացնելով պետականության հիմքերը, վտանգելով մեր ընդհանուր ապագան։ Արցախ։ Արցախի հանրապետության հետ տեղի ունեցածը եւ շարունակվող գործընթացները ցավոտ հարված են մեր ազգային պետականությանը, խաթարում են երկրի անվտանգությունն ու պաշտպանունակությունը, հարցականի տակ են դնում մեր արժանապատվությունն ու կյանքի իրավունքը։ Անարդարացի ստատուս քվոն կարող է նոր պատերազմի պատճառ դառնալ։ Ուստի մենք կողմ ենք ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահողների միջնորդությամբ բանակցային գործընթացի վերսկսմանը, ուղղված Արցախի տարածքի վերականգնմանը, ինքնորոշման իրավունքի հիման վրա եւ Արցախ-Հայաստան երաշխավորված գործուն ցամաքային անվտանգ կապի ապահովմանը։ Դաշինքը մեր քաղաքացիների վստահության քվեն ստանալուն պես հետամուտ է լինելու թուրք-ադրբեջանական ագրեսիայի եւ պատերազմական հանցագործությունների միջազգային ճանաչմանն ու դատապարտմանը, լծվելու է հետպատերազմյան հումանիտար աղետի հետևանքները մեղմելու աշխատանքներին։ Այն է գերիների վերադարձ, զոհվածների եւ անհետ կորածների տվյալների ամբողջացում, վիրավորների ու հաշմանդամների տնավեր դարձած մարդկանց սոցիալական աջակցություն, վերականգնողական աշխատանքներ եւ այլ կարևորագույն հարցեր։ Մենք համոզված ենք, որ պատերազմից կարելի է խուսափել, եթե անհեռատես եւ անպատասխանատու քայլերի հետևանքով բանակցությունները չմտնեին փակուղի։ Պատերազմը, դրան նախորդող ու հաջորդող գործընթացները պետք է քննության առարկա դառնան, ստանան քրեա իրավական եւ քաղաքական ամբողջական գնահատական։
մեր հանձնառությունը։ Մենք պարտավոր ենք կասեցնել ազգակործան այս ընթացքը, դասեր քաղել անցյալից, Հայաստանն ազատել օտարածին օրակարգով շարժվող եւ թշնամու շահերը սպասարկող խմբակից, բոլոր ջանքերը գործադրել պետության եւ հասարակության կայուն, առողջ զարգացման համար, կառուցել մեր երկրի ապագան։ Մենք բացառում ենք մեկ անձի ձեռքում իշխանական լծակների կենտրոնացումը, պետական իշխանության ինստիտուտների կազմաքանդումը, իշխանության ամբարտավանությունը, ամենաթողությունը, ապազգային եւ ամբողջավարական գործելավոճը, արդարադատության խոչընդոտումը, հասարակության մեջ ներքին բաժանարար գծերի ստեղծումը, ներազգային պառակտումը, սոցիալական բևեռացումը, ինչպես նաև հանրային կարծիքի այլասերումը եւ կեղծ լուրերի հետեւողական շրջանառման դատապարտելի քաղաքականության շարունակությունը։ Մենք երաշխավորում ենք պետական համակարգի արդյունավետ կառավարում, անվտանգ երկիր, պաշտպանված սահմաններ, տնտեսության ակտիվացում, գյուղատնտեսության զարգացում, ներդրումների ներհոսք, կյանքի որակի տեսանելի բարելավում, աղքատության ցուցանիշների շեշտակի նվազեցում, բացառապես լեգիտիմ ընտրությունների միջոցով իշխանության ձևավորում, կոռուպցիայից, հովանավորչությունից եւ չարաշահման որևէ դրսևորումից զերծ իշխանության գործունեություն, պետական իշխանության ու բիզնեսի տարանջատում, սոցիալական արդարության եւ բարեկեցության անհրաժեշտ պայմանների ստեղծում, հանրային կյանքի որակի իրական եւ առաջանցիկ բարելավում, երիտասարդության ակտիվ ներգրավում եւ հասարակության մեջ նոր վարքականոնի հաստատում։ Ապագայի մասին Հայաստանի Հանրապետությունը ողջ հայության անկախ պետականության երազանքի մարմնավորումն է։ Խաթարված ազգային արժանապատվությունը եւ դիմադրողականությունը պետականության կորուստները վերականգնելու, ինքնիշխանությունը պահպանելու համար անհրաժեշտ է վճռական քայլերով լավատեսություն եւ հավատ ներշնչել երկրի ապագայի հանդեպ, հաղթահարելով անվտանգային, քաղաքական, սոցիալ-տնտեսական եւ բարոյահոգեբանական ճգնաժամը։ Մենք կարող ենք եւ մենք կերտելու ենք իր ուժերին վստահ, արժանապատիվ պետություն, որն ունակ է պաշտպանելու երկրի սահմաններն ու ժողովրդի անվտանգությունը, ժամանակակից կրթությունը, գիտական, տեխնոլոգիական առաջընթացը եւ նորարարությունը Հայաստանի հուսալի ապագայի կարևորագույն բաղադրիչներն են։ Հայ ինքնության պահպանման եւ զարգացման հիմնասյուներն են հայոց լեզուն, պատմությունը, հավատքը, հայ առաքելական Սուրբ եկեղեցին, մշակույթը, ուրույն արժեհամակարգը։ Գլոբալ գործընթացներում մեր մրցակցային առավելությունն այն քաղաքացին է, որն իբրև ինքնության անկյունակարային բաղադրիչ գիտակցում է պետականության դերը, կարող է խելամտորեն համադրել ազգայինն ու համամարտկայինը, ավանդականն ու ժամանակակիցը։ Ապագան կերտելու գրավականը, խաղաղություն եւ անվտանգություն, արդարություն, ազատություն, ամերաշխություն, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչում եւ դատապարտում, հայ ժողովրդի անժամանցելի իրավունքների իրացում, համահայկական ներուժի ամբողջական իրացում, երկքաղաքացիության սահմանափակումների վերանայում, ազգային միասնականության եւ անփոփոխ բարոյական արժեքների վրա հիմնված քաղաքական մշակույթ։ Մենք ունենք երկրի զարգացման երկարաժամկետ ծրագրեր, որոնք կներկայացվեն հանրությանը եւ որոնց իրականացումը սկսվելու է Հայաստան դաշինքի հաղթանակով։ Մեր ժողովուրդը զգալու է կյանքի որակի դրական փոփոխությունները ամենամոտ ապագայում։ Դաշինքի անդամ հանդիսացող յուրաքանչյուր ոք գիտակցում է պատմական այս փուլի պատասխանատվությունը եւ պատրաստակամ է աշխատել իր կարողությունների առավելագույն կենտրոնացմամբ հանուն երկրի ապագայի, հանուն հայկական պետականության նոր վերելքի։ Հայաստան դաշինք, դեպի ուժեղ Հայաստան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկնայք եւ պարանայք, այժմ տեղի կունենա Հայաստան դաշինքի հռչակագրի ստորագրման արարողությունը։ Ստորագրում են Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Հայ հեղափոխական դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը, Վերածնվող Հայաստան կուսակցության նախագահ Վայա Հակոբյանը։
Հարգելի ներկաներ, այսքանով Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի Հայ հեղափոխական դաշնակցության եւ Վերածնվող Հայաստան կուսակցության քաղաքական համագործակցության մեկնարկին Հայաստան նախընտրական դաշինքի հիմնադրմանը նվիրված միջոցառումը հայտարարվում է փակված։ Ես պետք է խնդրեմ հյուրերին ազատել դալիճը, որտեղ մի փոքր բրիֆինգ ենք պատրաստել լրագրողների հետ, բայց շատ կարճ Բառացիորեն 2-3 հարց, որովհետև բազմահազար մեր հայրենակիցներ այս պահին արդեն մեզ սպասում են Ազատության հրապարակում, որտեղ եւ գնալու ենք այստեղից։ Շնորհակալություն բոլորին։ Այստեղ։ Հարգելի լրագրողներ, խնդրում եմ եւս մեկ անգամ հիշեցնում եմ, մենք 2-3 հարցի հնարավորություն ունենք, մեզ սպասում են շատ մարդիկ, հիմա 1-2 ունենք, խնդրեմ, համեցեք։ Հաշվի առնելով այն, որ բոլոր հարցերին դուք պատասխանեք այսօր եւ քարոզարշավի ընթացքում մի լրագրողական եւ ինձ թվում է Հայաստանի շատ քաղաքացիների մտորումներից բխող հարց եմ ուզում հղել ձեզ։ Դուք ընկալվում եք որպես ուժի եւ կամքի սիմվոլ, բայց դուք այս պատմական փուլում բախտ ունեք փաստորեն ձեր ուժերը փորձելու մի մարդու հետ, ձեր քաղաքական հակառակորդի մասին է խոսքը Նիկոլ Փաշինյանի, ում հետևից գոռում են կապիտուլյանտ, դավաճան, հողտու, ընդհուպ հոգեկան ասել, բայց սրանք այն արտահայտություններն են եւ ելի մի շարք էսպիսի արտահայտություններ, որոնք հնչում են նրա հասցեին եւ նա քայլում է քաղաքացուց վախենալ։ 6 ամիս շարունակ մենք այս պայմաններում ենք տեսնում նրան։ Ընդ որում նա այն հակառակորդն է, որին աջակցում է Ալիևը, այսինքն թշնամի երկիրը, գորշ գայլեր, այդ աջակցությունը Էրդողանը։ Խնդրում այս մասով ձեր վերաբերմունք դիսկոմֆորտ չէ այդպիսի հակառակորդ ունենալ, քաղաքական հակառակորդ ունենալ, եւ երկրորդ հարց ընկալումներում կա այսպիսի կարծիք, որ դուք մի փոքր ուշացած որովհետև հայրենիքի բժշկականին սպասումներ էին ձևավորվել կմտնեք եւ թանակ կտոնվի։ Կեսը չհասկացա եւ չլսեցի։ Կարող եք շատ կարճ, հարց առաջին, հարց երկրորդ։ Բացահայտ աջակցություն է վայելում թշնամու կողմից Ալիևի եւ Էրդողանի եւ գորշ գայլերի։ Հասկացա, մենք հակառակորդի հետ չենք կարվում։ Մենք մեր ժողովրդին պետք է համոզենք, ինչի ենք ընդունանք, ինչ ենք անելու, ինչ կարելի է սպասել մեզանից եւ ունեմ համոզմունք, որ ստացվելու է մեր մոտ։ Իսկ այս ընթացքում 6 ամիսը ձեզ համար ժամանակի կորուս չէ, հանրային դրամատուրգներ, կարծես թե ինչ խաղացին, փոխեցին կամած ընկլանում են եւ բնականում կյանքի են անցել։ Արդյոք չկորցրիք այս ժամանակը, երբ սպասումները մեծ էին, որ կվերադառնան եւ միանալ այդ 17 ուժերը քաղաքական միավոր էր, քաղաքական կուսակցությունների միավոր էր, ես համագործակցել եմ այդ ուժերի հետ, անձամբ չեմ մասնակցել միջոցառումների, բայց համագործակցել եմ։ Հիմա գիտեք, հետադարձ հայացքով փորձել ասել, եթե այսպես լինի, այսպես կլիներ, թե չլինի, անիմաստ զբաղմունք է։ Եկեք նայենք դեպի ապագա։ Կան ընտրություններ, կա նպատակ այդ ընտրությունները կրելու։ Հատուկ եւս այս բառը օգտագործեցի եւ ամեն ինչ լավ է լինելու։
Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ինձ մոտ հերթագրվել է 3 լրագրող, խնդրում եմ արագ մաքսիմալ հնարավոր այս գործընթացը վերջացնենք, հիշեցնեմ, մեզ սպասում են։ Համեցեք, դուք երկրորդն եք հերթագրվել, խնդրեմ։ Կարելի է ազատություն կան։ Պարոն Քոչարյան, նախ Գուցե առանց խոսափող գիտեք ինչ որ խնդիր ունենք ձայնը, այսպես բարձր եթե ասեք կլսվի։ Մի քիչ մոտ արի, մոտ արի։ Ինչ եք հասկանում միասնական պայքարելու տակ։ Կարող ինձ ասել, դա անպայման դաշինք ձևավորելն է։ Ես առաջարկում եմ այո, եւ առաջին եւ երրորդ նախագահային միասնական պայքարել այս իշխանության դեմ։ Պայքարել ամեն օր։ Եվ եթե մտադրված են պայքարել, ուրեմն հաջողության հասնելու ենք ընդհանրապես, սա բոլորի հաջողությունը կլինի, այսպես ձևակերպել։ Միասնական դաշինք ձևավորելը, չձևավորելը, դա ուղղակի այդ պայքարելու տեխնիկաներից մեկն է։ Ես որոշել եմ ընտրությունների գնալ այս ձևաչափով։ Միայն կողջունեմ, եթե նաև իրենք ամբողջությամբ, ամբողջ թափով կարողություններով մտնեն պայքարի մեջ։ Եվ այս պայքարը ունի երկու բաղադրիչ։ Մեկը պայքար այս գործանարար իշխանության դեմ եւ մյուսը այո պայքար նաեւ իշխանության համար։ Կարելի է պայքարել առաջի բաղադրիչով, չպայքարել երկրորդով։ Բայց այն, ով չի պայքարում այսօր այդ առաջի բաղադրիչով, ուղղակի դասալիքություն է ցուցադրում։ Սա եմ համարում երկրի շահին ծառայելը։ Եվ Շնորհակալություն, Շաքի, խնդրում եմ, հարգելի գործընկեր, մենք չունենք այդքան ժամանակ, խնդրում եմ եկեք կոռեկտ լինենք եւ բոլորին տանք հնարություն։ Խոշ շնորհակալություն։ Խնդրում եմ հրապարակին փոխանցեք, հրապարակ Արմյուզ 2 գրանցված ունենք լրագրող եւ դրանով ներեցեք։ Լավ, կփորձենք հասցնել, համեցեք։ Վայ ջան, խնդրում եմ առանց խոսափով բարձր ուղակի խնդիր ունենք։ Շնորհակալություն։ Իսկ թվում է դուք ավելի օպտիմիստ եք։ Նույնիսկ ամենից վատ երազում, ամենից անհուսալի պեսիմիստը այսօր չի մտածում, որ այս իշխանությունը կարող է վեր արտադրվել։ Հենց ռեալիստորեն եմ ասում։ Այո։ Շնորհակալություն եւ ունենք հերթագրված լրագրող Արմյուզից Անի ջան, խնդրեմ։ Դուք միշտ հարց ընդհանրապես այնպեսի բարդ տարբերակով եք ձևակերպում, որ հարցի հիմնական միտքը կորում է։ Դուք ինչ-որ մի բացահայտում արեցիք ինձ համար, ես իշխանության եմ եկել 98 թվականին
եւ չեք կարող բերել նույնիսկ մեկ օրինակ, երբ հաշվի արդար եմ տեսել նախորդ իշխանության որևէ մեկ ներկայացուցի հետ։ Ուրեմն մի հորինեք մի բան, որը գոյություն չունի։ Բերեք օրինակներ։ Լավ, եկեք խնդրում եմ փորձենք երկխոսությունը բացառել, մենք այդքան ժամանակ չունենք, քաղաքական օպոնենտների Ես մասները։ կառաջարկեմ չանլուրջացնել այս միջոցառումը։ Եթե չկան ուրիշ հարցեր, շնորհակալություն ձեզ եւ մենք գնում ենք հանրահավաքին։ Շնորհակալություն, ներեցեք այլևս ժամանակ չունենք, շնորհակալություն։ Habe genug Snake im Bein. Denken! Ursache!